Սպիտակի երկրաշարժից հետո մեր Սպիտակ քաղաքը հիմնովին ավիրվեց։ Դրանից հետո ձեր առաջնորդությամբ պետական սեկտորի բնակիչները երևի բոլորը ստացան։ Շատ քիչ մարդիկ մնացին ձեր ղեկավարած տարիներին, որ մնացին անտուն։ Իսկ սեփական սեկտորը, սեփական բնակարան ունեցող մարդիկ մինչև օրս մոտ 600 ընտանիք առանց տուն են ու չեն ստացել պետության կողմից ոչ մի բան։ Այդ հարցը Այդ գործում ես լավ եմ։ Շնորհակալություն։ Այդ գործ ես չգիտեի, անկեղծ ես չգիտեի, որ 600 ընտանիք մնացել է։ Իմ ինֆորմացիայով ինձ թվացել է, թե Սպիտակում մենք ամբողջությամբ հարցը փակել ենք։ Եթե մնացել է, ուրեմն դա պարտք է մնացել։ Ես պարտք եմ Սպիտակին, այդ հարցը անպայման լուծվելու է։